Մենք 2025 թվականին իրականացրել ենք մի շարք այլ բարեփոխումներ, մասնավորապես օրենսդրական բարեփոխումներից կարևոր են նրանք, որ օրինակ 2023-ի համեմատ 25 թվականին մենք ունեցել ենք զորակոչի 19% աճ։ Սա մեր փոփոխությունների ոչ միայն օրենսդրական, այլև կառավարության որոշումների, մասնավորապես 404-405 որոշումների փոփոխության արդյունքներն են, եւ սա համարում եմ էական հաջողություն։ Մենք հետևողական ուշադրություն ենք դարձրել նաև բանակի պրոֆեսիոնալ հատվածին, որը դառնալու է զինված ուժերի առանցքը, եւ այս համատեքստում կարևոր է անդրադառնալ Պաշտպան հայրենիաց ծրագրին։ Դուք գիտեք եւ առիթ եք ունեցել լսելու, որ Պաշտպան հայրենիաց ծրագիրը 2.5 տարվա ընթացքում տվել է մեզ լուրջ ցուցանիշներ, ապահովել է բանակի համար էական հաջողություններ։ Սա այս համարում եմ գերատեսչական եւ անձամբ իմ հաջողությունը, որպես օրենքի հեղինակ, եւ շատ եմ կարեւորում նաեւ դրա շարունակական փոփոխությունները, մասնավորապես մեր փոփոխությունների բերումով 25 թվականին նախաձեռնած, բայց արդեն 26 թվականին դրանք կդառնան օրենսդրական որոշումներ, ազգային ժողովը կքննարկի, այն է Պաշտպան հայրենիաց ծրագիրը, որը 5 տարով էր նախկինում եւ 5 տարի ծառայելուց հետո շահառուները կարող էին ստանալ 5 միլիոն դրամ պատվովճար։ Մենք հիմա պայմանագիրը ավելացնում ենք եւս 2 եւ եւս 5 տարով, որի արդյունքում շահառուները կարող են ստանալ 1.5 միլիոն 2 տարվա համար, այն է, այսինքն հանրագումարը 7 եւ 5 տարի ծառայելու պարագայում եւս 5 միլիոն դրամ պատվովճար, այն է 10 տարվա հանրագումարով կստանան 10 միլիոն դրամ պատվովճար։ Սա նպատակ ունի ապահովել ծրագրի շարունակականությունը եւ հիմքը Պաշտպան հայրենիաց ծրագրի ամրացնել, այսպիսով ունենալ մշտական, պրոֆեսիոնալ բանակի կայուն շարունակականություն, որը կբխի ժամկետային զինծառայությունից, պարտադիր զինծառայությունից եւ կվերափոխվի պրոֆեսիոնալ պայմանագրային ծառայության։ Ես ուզում եմ նաև նշել, որ 2-2.5 տարիների ընթացքում շահառուների թիվը Պաշտպան հայրենիաց ծրագրի այս պահին կազմում է 4234 զինծառայող, որը շարունակաբար աճում է, շարունակաբար աճը արդեն իսկ դիմումների մասին է։ Մենք այս պահին ունենք 906 դիմում, այսինքն միայն ամառային զորակոչից, որը դեռ սկիզբն է, եւ ես լիահույս եմ, որ մինչև պայմանագրերի կնքման ավարտը այն կավելանա եւս 200 հոգով նվազագույնը։ Այսպիսով մենք կունենանք առավելագույն թվաքանակ բոլոր զորակոչերի նկատմամբ մինչև 1000-1100 մարդ, որը մեկ զորակոչի համար վստահ եմ դուք եք համաձայն բավականին լուրջ արդյունք է եւ սա չի կարող չանդրադառնալ զինված ուժերի պաշտպանունակության վրա։ Մենք ունեցել ենք մի շարք օրենսդրական փոփոխություններ, որով օրինակ կարևորներից եմ համարում պահեստազորից սպաների վերադարձը զինվորական ծառայության, այն է նաև զինվորական թոշակի պահպանումը, մինչև փոխգնդապետ կոչում ունեցողները, այսինքն մինչև գնդապետ, այն է փոխգնդապետ կոչում ունեցողները կարող են վերադառնալ պաշտպանության նախարարի հրամանով ցանկում ընդգրկված զորամասեր եւ շարունակել իրենց ծառայությունը, ստանալով եւ աշխատավարձը եւ պահպանելով զինվորական թոշակը։ Եվ պիտի նշեմ, այստեղ թվեր չեմ կարող հրապարակել պարզ պատճառներով, այնուամենայնիվ պիտի նշեմ, որ ծրագիրը բավականին դրական տենդենսով շարժում է առաջ, ինչի համար ես շնորհակալ եմ պահեստազորի մեր սպաներին։ Մեծ կարևորություն եմ տալիս 25-օրյա հավաքներին։ Այս տարիների նշանակալի ձեռքբերումներից եմ սա համարում, մասնավորապես սա ապահովելու է պահեստազոր, թիկունք եւ բանակ կապը, որովհետեւ առիթ եմ ունեցել նաեւ ասելու, որ սա մեր մեծագույն խնդիրներից էր, մասնավորապես 44-օրյա պատերազմի ժամանակ։ Չեմ ասի, որ այդ խնդիրը ամբողջությամբ հաղթահարված է, բայց դրա հիմնաքարը դրված է, հաշվի առնելով, որ արդեն մենք ունենում ենք ըստ էության 100% համալրում պահեստազորի 25-օրյա հավաքների, սա նշանակում է, որ մեր օրենսդրական փոփոխությունները, մեր պատկան մարմինների հետևողականությունը
տարածքային կառավարման մարմիններ, կառավարություն եւ տեղական ինքնակառավարման մարմիններ համագործակցությունը, ինչպես նաեւ այս վերջերս մենք արդեն հնարավորություն ենք ընձեռնել նաեւ սրան մասնակից դառնալ ռազմական ոստիկանությանը եւ կարծում եմ սա նույնպես տալիս է իր դրական պտուղները։